Bare sizi bare gal sas gam es kanalik tere dese masha vesa men khalen tanki online men pet ke kataren 3 hat zadaina vor pisi batsen container men hima ke kataren kay zadainanere pet ke men bananen pripas oktagortsen 5 hat uskorinya pet ke 120000 uron hanen kontroli tochka yev zakhvat tochki anen 10 hat դրանք մեզանից մոտ մեկ մոտ որաբորապես մի 20 րոպե կգնա մեզանի ժամանակ մի վարկյան հենց մտնենք բայք շարունակենք լավ դյան մեր մոտ արդեն բոյը բացելա այսօր գրաբեն անում, ես մտենք բայք շարունակենք ժողովուրդ ջան մեր մոտ արդեն բոյը բացելա ուղղակի մի քիչ տեխնիկական խնդիրներ կար դրա համար մի քիչ ուշ ճիշտ ձեր մոտ մի անգամ իսկ վիդեոն շարունակվի իսկ իմ մոտ ոչ մի քիչ տեխնիկական խնդիրներ կար մի քիչ ուշ կարողացա միացնել վիդեոն հիմա փորձենք մենք տոչկա գրավել այ օրինակ այս տոչկան մենք գրավեցինք նիտրոն օգտագործենք որովհետև մենից անդրաժեշտ է որ պետք է օգտագործենք 5 ուսկորենիա այս որ չխփեն լավ կլինի այո մենք չխփեցին ապտեր կարեցինք Ինչքա է սմոկը հիցվում է, որ մեզ կխպի, բայց ոչ կարողացավ, ունենք 70 օպիտ ու նորից նիտրո, մեզ անդրաժեշտ էր օգտագործել 5 նիտրո, որի 2-ը օգտագործել ենք 3-ը, մեզ մնաց օգտագործենք 2 նիտրո, դա շատ լավ է, ուղղակի մենք պետք է խաղանք 3 լուբոյ բոյ կապչուն ինչ բոյա թեկուս նույնիսկ ջագերն ա ուտ կարող ենք խաղալ բայց դե մենք պետք ա 10 տոչկա զախվեցանենք որովհետև մեզ դա ա պետք մենք կանգնենք և ա տոչկան պահենք չասրեցինք ուտենք ապտեշկեն ոչինչ այդպես էլ ապատահում ու գոլդ ապսոս այնտեղ չի ու մոսին է գոլդը ու ժողովուրդյան ահավոր լավ տեղը ու մեզի խփեցին եթե չխփեն ես գիտեմ որ հաստատ կուտեի որով եթե մոլոտը մեզ չխփեր ես կարող էի ինձ թվում է այդտեղից թռնել որովհետև ես խորնետ էի ու մեզ խփեք լավ տելը չանեք ու էլի գոլ ժողովուրդ ջան նորից նույն տղան ու մոստի վրա է ու շատ վատ է բայց որ ուզենք գաշնենք ժողովուրդ ջան ոչինչ բայց չէ դժվար դժվար հաշնենք տիտանել որ մեր դիմացը ժողովուրդ ջան հնարավոր է էլի գոլ գցի
Այս մամոնտներ սիրտղաձեն, պահում ես ինչ անես։ Ժողովուրդ ջան, որ կոնտերը բացենք, մեզ հնարավորա գոլդ էլ տա, որ գոլդ տա, չեմ քցի, զլպը կնկարեմ, որ ալիքում վիդեո լինի, թե չէ այս վիդեո ոչենք սահմանափակվում։ Կարող եմ այս վիդեոյի մեջ էլ գցեմ, բայց դե ավելի լավ է հատ առանձին վիդեո նկարեմ, այդպես ավելի լավ կլինի, կաստե այս վիդեոյի մեջ։ Ու ժողովուրդ ջան, անպայման չմոռանաք բաժանորդագրվել այս ալիքին, որովհետև այս ալիքում ապագայում շատ հետաքրքիր վիդեոներ են սպասվում, ու մենք մինուս ենք, լավ մեզ խփեցին։ Ժողովուրդ ջան, մենք դեռ մոտ 5 հատ երևի տոչկա ենք զախվատարել, ու տոչկաները շատ են, ասեմ, մոստի վրա էլ կա տոչկա, գնանք մոստի վրայի տոչկան զախվածանենք, որովհետև մարդ չկա մոտը, ու մենք էլ շիֆտի մեջ ենք, ժողովուրդ ջան, շիֆտի մեջ ենք, ու մեզ ոչ մեկ չի կարող խփել, բայց արդեն կարող է, որովհետև շիֆտը վերջացավ, ու մենք խփեցինք, մոլոտինը խփեցինք, մենք ասենց ասած մեր տաքսի տվեցինք էլ, իրան է խփեցինք, որ գոլդի վախտ ինքը մեզի խփեց, վատա, այն ինչում ավելի չկանի ասում, չեմ ուզում հավայի նիտրոն առեմ։ Ժողովուրդ ջան, մեկ բան էլ ասեմ, ես չեմ անելու, որովհետև իմաց չեմ գտնում, ես այս խաղի վրա այդքան է շատ ժամանակ չեմ ծախսում, ես երբ ժամանակ այն վախ եմ ծախսում, երբ որ ձեզ համար վիդեո եմ նկարում, ու կամ էլ զադանյաներ ա լինում կանտենտների համար, կատարում եմ, բացում եմ, ու ես երևի ամբողջ օրվա մեջ ընդամենը երևի 1 ժամ եմ խաղում, եթե իհարկե այդ օրը պետք է վիդեո չնկարեմ, 1 ժամ եմ մոտավորապես խաղում տանկ օնլայն, հեռախոսով չեմ խաղում, զբաղվում եմ դասերովս, գնանք վերցնենք վահանը, ապտիճկը, մեր ռելսան ասեմ, որ ահա որ շուտ է լսում, այդ ուստրոյստվանը մարնայի 4-նյակի ատմիցային 50% զեղջով, 80,000-ից զեղջվել էր և դարձել էր 40,000, ու չհասցրինք ժողովուրդ ջան խփենք, փորձենք իրանց խփել, իրանք որ տոչկան լսնեն, ու ես հիմա իրան մեծ հնարավորություն ունեմ խփելու, ես չկարողացամ, որովհետև վերջից էլ են մեզ հարվածում, և այս պոյին մնացել էր 7 վայրկյան, հիմա հնարավոր է զադանյաներ կատարած լինենք, այո, 4 տոչկա ենք ժողովուրդ ջան զախվածարել, ոչինչ, հենց մտենք բոյք, շարունակենք, ժողովուրդ ջան մեր մոտ բոյը բացել է, հիմա ու մենք արդեն ունենք 13 հատ վահան, զադանյայից վերցրեցինք, ու գնանք այն տեղի տոչկան լսնենք, դե տոչկան, այն տղան մինուս ենք էլ, մենք էլ տոչկայի մոտնենք, մարդ չկա, դա լավ, ես կարող էի գնալ նրան խփել, բայց չուզեցիմ, որովհետև մեզ համար տոչկա լսնելն ավելի կարևոր է, քան թե կիլ անելը, փորձենք գնալ տոչկան էլ լսնել, այո, տոչկա, իմացե տոչկան գրավենք, այնպես անենք, որ սմոկը մեզ չկարողանա խփել, ժողովուրդ ջան, այս տղան կարող է մեզ խփի, կարող է, չէ, հաստատ, բայց շատ դեր կյանքեր է հանում, երևի իմ երկուս էր իր աշջի գեն, որովհետև ինքը իր ագնի միատը ոնց էր ինձնից շատ ուրոն հաներ, դուք չգիտեմ զգացիք, բայց ես զգացիմ,
Schade, du ohne Ahnung. Du genau. Ich denke, es ist ein Haifatschum. Sorge, wo John Mahat ab. Oder wird er nein, Karnet und Schrift. Sorge, wo John ist beste Sack. Nein, der und haben eine Mektotschka eingesagt, weil da leid. Zeitotschka nur Schadir Chelem. Gisat Menaste. Կարողաց են կալ միս արգել, հիմա տիտանին փորձենք հանել, նա մահանում է արդեն, միատիկ էլ կպնեմ, չկարողացամ, դե դուք գիտեք սմոգներ ինչ սև են, եթե խաղացած է լինե կզգակ, որ սմոգը որ խպում ես, իրա պուչկան ծրվում է, ու գրոմը մեզ խպեց, գրոմ պրայմեր, ոչ, ժողովուրդյան, այդ նոր վիկինգ գրոմ պրայմները ասեմ ահավոր լավն են, այո ինքը ոնց էր գրոմ պրայմը, թե գրոմ եմ զրա, լավ ինչ որ է, ինք են ժիգանը, որ մեզ խպում էր, պիտի ես գիտեմ, ինքիշ դժվար է խաղալ է, այստեղ, որովհետև բոլորը գրաբ են անում, ժողովրդյան ես պոյից չգտեմ էլնեմ, թե չէ, չէ, ինքը էտ ժիգան չի, ինքիշ նման էին գույները հերվից, փորձենք գնանք ժողովրդյան, այնտեղ տոչկան լրացնենք, մենք կիլ չենք անի, սենց ասեմ, գնանք թե տիտանը, նա այտեղ, ես եմ կեզ խպելիս, չէ գնանք ժողովրդյան, փորձենք տոչկան գրավել, այս գրոմը հինզիտվում է, քյամրվելու է, ես խպելու է, Ե, բրո, Ե, էր բրո, յոտ, իրեք, տվիստը, չէ, Հուլկանը, մզբկը մեզի խպեցքը, պարաժենյա, տոչկա չորսատա մնացի լսնենք, ոն այս բոյում լսնենք, մեկ բոյել եթե խաղանք, տան կլինի, այն համ, մեկ զադանյակը կատարվի, բայց եթե կարող անանք այս բոյում չորսատ տոչկա գրավել, դա ուղակի լավ կլինի, լավ կլինի, եթե կարող անանք, բայց չգիտեմ կարող անանք, թե չէ, եթե նրանք գրապ չանեն մեզ, կիշն բիկների ետ ենք ենենք, մեր թիմ են ու բլնի, լավ կլինի, թե իրանք կոնե կարող անան տոչկան լիցնել, մենք էլ կգնանք զախվատ կանենք այդ տոչկան, դեռ մենք չենք գնա տոչկա զախված անելու, որ իրանք տոչկաները արդեն լիցնեն, որ մենք գնանք անենք հետո, որ շատ ժամանակ չտև իրան զախվատ անելը, ու արդեն չի գնանք, թե նրանք գանց հետ տոչկան անեն, չէ արդեն գնանք ա տոչկա, որովհետև մեր թիմը լավ է խաղում, ու ինձ սպասեք, նանուբ է, ու մեզ խպեցին ժողովրդյան, ու մենք որ տոչկան գնանք, ետ տոչկան, չկարողացան գոնե բե տոչկան գրավել, դա շատ վատ է, որ չկարողացանք այս դեդեն ուտենք, ավել ճիշտ վերցնենք, կպանք, չէ, ատու ինչ ես խպում է, ժողովուրդյան ինչպես տեսակ, կների կողնակի զանգի համար, ինչպես տեսակ սմոկը դեդե ուներ, մեզ կարողացավ խպեր, այստղան հայապես նրա մոտ լագել է,
Okay, das ist ein Story-Team-Wing-Festung. Ich gehe jetzt mit Kochepen. Oh, ich denke Bombe, ne? Das ist halt warte. Шоу будет и спестес на Микич тоже ворота. Ченкар уган точка леснен. Мечку на Мэг лесну Мэг. И ерку от Анормал галисен мэс хапу Мэг. Дубина вообще. Уэсова. Уэс жиген шатля вахагун жоу бурчан. Кога миамид. Умели реля хапу ма. Сарис מנג מאיזה חפש ארטישט אייקי כסטט הוא אטוצ'קן שוכו בורג'ן מוטה מרצ'קה אטוצ'קי ואיזה גנסרן הנץ ימין קנקנק איסן קיונה פורצצ'ינג לצנל אטוצ'קן פארוך עצן לצנל ויימא գնանք B точկայի մոտը որ նորից կարողանանք B точկան մեզ նոր դարձնել բայց եթե իհարկե հասնենք այնտեղ ու տղաները շատ են երևի թե հասնենք ժողովուրդ ջան մենք հասանք B точկային այս գրոմին վերացնենք սմոկին չենք խփի լավ խփենք ես չի ուզում խփել մտածեցի այո մենք B точկան կարողացանք մեզանով դարձնել հիմա փորձենք 1 точկա էլ մեզանով դարձնել Y точկան դե իհարկե կարողանանք իրանց բազային շատ մոտա Y точկան ու ժողովուրդ ջան չստացվեր ջիգային խփել որովհետև վասպը ու ժողովուրդ ջան իրանք ատոշկեն գրավեցին թողի գրավեն որ ես էլ գնամ գրավեն մեզ համար ժողովուրդ ջան այո դու փախիր ու չկարողացանք նրան վերացնել ինքը ասեմ որ շատ լավ խաղացող է իրանց թվում ինքը առաջ տեղ նա գրավում Top mekna. Lavi shvore. Uuu, smoke. Smoke yekav. Ev shift tvech. Dominator. Rhena dominatri tega grek terminator. Точка չկա որ մենք գնանք գրաբենք Փեք ապրեք շնորհակալ ենք ձեզ Ժողովուրդ ջան օպտիչկո Ու ա точկեն գրավեցինք ժողովուրդ ջան շատ լավ է շատ լավ է Ու այս գրոմի ներվերը արդեն հանում ա Ես ոչ կան համբերություն եմ, ոչ ոչ կան ներվեր, ինչ եք դուք, ինչ ոչ կան խպում, ճող ու ձեմ փորձենք մենք տոչկայի գրավել, որով հետև մի քիչ հենց ասաց, չեմ հաշվել, թե քանի տոչկա եմ գրավել, ու այնը, վիկինգի տոչկան, էլի չստացվեց հենց սմոկները ինչպես ասաց խփեցին այն B точկան ես չեմ հիմանում կարող եմ ադեորդեից կարողանամ դոմինատորը կխփի խախիերման զախիերման զախիերման ժողովուրդ ջան քիչ հոգնած եմ չիմանաք նպիտը պոլորիչն եմ թողում ասեմ որ ես երախսով ահա որ լավ եմ խաղում իմ ընկերը կոմպյուտերով համակարգիչով է խաղում
Բայց ես իրանից հեռախոսով լավ ավելի շատ լավ եմ խաղում։ Ես սովորել եմ մոտ արդեն 1 տարի կա, որ ես հեռախոսով խաղում եմ։ Ու արդեն սովորել եմ խաղալը։ Ու ժողովուրդ ջան, Աստված տա մեր զադանյաները կատարված լինեն։ Այո, ժողովուրդ ջան։ Ու ինչ ենք անում, կոնտեյներ ենք բացում։ Ու կոնտեյներները բացենք, ու հուսանք մեզ երևի լավ բան կտա։ Կբացենք, երևի դիկտատորի զիդա։ Ոնց բացենք, տիտան։ Ժողովուրդ ջան, ասեմ, եթե բացեք, շուտ լսվող զենքով բացեք, որը որ շուտ ապերզայ հետ կանեմ սովորականով, ոչ ու ստրեստվան է դրած վրան։ Տվիշտ վիկինգի։ Վիկինգ տվիշտ, չգիտեմ լավ բան կտա թե չէ, չեմ սպասի, որ լավ բան կտա, հաստատ գիտեմ, որ անորմալ բան պտի տա, մեկա տանկը հասնը վերջերս, այդպես է դարձել, կոնտեյներից լավ բան չի տալիս, կամ ինչ-որ է, չերկարացնենք, փորձենք բացել։ Ու ժողովուրդ ջան, 3.5 կող եմ, շատ լավ է, ու 16,493 դրամ, նավ ինչ-որ է, մեզ հետաքրքիր չի արդեն այստեղ, ու բատարեկա, նարերս էլի շատացան, բատարեկա կա 14-ած դրոնը, ջեսյատնիկ, ու երևի տեսած կլնեք, թազա դրոնա դուրս եկե, ասեմ թե ինչ է ինքը կարողանում անել, եթե պարկուր խաղացած կլինեք, ապտեչկան հանեք, ինքը կարողանում է ֆուլ նար քեզ ապահովի, եթե նար ունես, ժամանակով չի տալի, ասենք 10 վայրկյանից կամ 5 վայրկյանից նոր կարողանաս նար ակտիվացնես, թե դրոնը ունես քո վրան, նարը հետ պտավ, նորից կարաս ակտիվացնես, իմանալով ինքը բարտարեկա չի խլում, ես այդպես գիտեմ, բարտարեկա չի ուզում, ուղղակի պետք է դրոն ունենաս քո վրա։ Լավ, երևի ժողովուրդ ջան, այսքանով ավարտենք այս վիդեոն, շնորհակալություն, եթե դիտել եք մինչև վերջ այս վիդեոն, ձեր հետ ես Հաշը, չմոռանաք լայքերի, բազմարդագրությունների մասին, հաջողություն, սեսություն։